Arif Zez, Zeret Xosmem yes, Ruben Babayan'ı. Ցանկանում եմ ասել, որ մենք ապրում ենք այնպիսի օրեր, երբ պիտի հասկանանք, որ մարդկանց զարգացման հասկացողության ու տիեզերքի անվերջության էվալյուացիայի հասկացողությունների մեջ նոր մոտեցումներ, վերարժևորումներ պիտի կատարենք։ Հիշենք Արքիմեդի ասած խոսքերը. Տվեք ինձ հնմանք էդ և ես կշրջեմ աշխարը։ Հիմի տվյալ պահին ես ցանկանում եմ խոսել այդպիսի հնմանք կետերից մեկի մասին։ Տեզերական ամբողջության մեջ այն ինչը, որ տեղի է ունենում, օրինաչափությունները եթե հաշվի առնենք, ու ինքներս մեր ցանկությունների առումը փաստենք, որ հենց ինքներս ենք դա ցանկանում անել, դրան ավելացնելով այն ինչը, որ մենք ինքներս ենք ուզում, կոնկրետ փաստացին, ապա մենք մեր ուզածի հասնելու ճանապարհը առավել կհզորացնենք ու առաջ կտանենք։ Այդ առումով ցանկանում եմ ավելացնել. Արարչական սերը, արհար մանուների հնարավորությունը այս պահի վերջին ընկալմամբ ասում եմ, որ տրվել է մարդում։ Եվ յուրաշկաների օգնությամբ ես, Ռուբեն Բաբայանս, ասում եմ. Ցանկացած պահի, հիմի ինչը, որ կշարունակեմ խոսել, վիրուս բարի փոխարեն, վիրուս էության փոխարեն կարող եք հասկանալ ցանկացած այլ բան, օրինակ աստված, չարք, սատանա, հրեշտակ, այլմոլորակային ռեպտիլոիդ, մեդուզա, մրջուններ եւ այլ եւ այլ եւ այլ, այդ բոլորը, ինչպես նաև վիրուսը, ամբողջի մի մաս են։ Ինչպես որ ամբողջի մի մաս է մարդը, ինչ վերևում է այն էլ ներքևում է, ու ինչ որ դրսում է այն էլ ներսում է, ամբողջը իմ մեջը, ամբողջը վիրուսի մեջը, տիեզերքը, ինչպես որ մարդը, ամեն ինչ իմ ձեռքում է, էությամբ է աշխատում, շնչում ու արտաշնչում։ Հիմի, որոնք են այդ ձեռքի մատները։ Առաջին մատը, տիեզերքն աշխատում է ամբողջության արհավիրքի կանխարգելման ապահովման սկզբունքով։ Երկրորդ մատը, տիեզերքն աշխատում է ներդաշնակության կարգավորման սկզբունքով։ Երրորդ մատը, տիեզերքն աշխատում է զարգացման ապահովման սկզբունքով։ Չորրորդ մատը, տիեզերքն աշխատում է մարդու ֆիզիկական անմահության սկզբունքով։ Ու հինգերորդ մատը, տիեզերքն աշխատում է ազատություն, հավասարություն, եղբայրություն սկզբունքը առաջ տանելով։ Ազատություն դա սանձարձակությունը չի, ազատություն, որ մարդը հնարավորություն ունի ազատ մտածելու, կարողանալու կիրառել իրեն, մարդ կայացնելու գործում։ Հավասարությունը դա հնարավորությունն է բոլոր ուժերի հետ հավասարի իրավունքով արարել տեզերական համակարգում։ Եղբայրությունը, որ այն գաղափարը, ինչը որ փաստում ենք ու առաջ ենք տանում, այդ ճանապարհին ով քեզ այդ գաղափարի առումով ընկալում է, նրա հետ եղբայրության սկզբունքով կարող ես
մարդամակարգի կայացումը առաջ տանել։ Ամբողջի մեջ բոլորը բոլորով սնվում են, այսինքն քաղում են իրարից այն, ինչ որ պետք է։ Մարդիկ իրար հետ շփվում են, վիրուսներն էլ են իրար հետ շփվում։ Մարդու մարդ կայացման ընթացքի խնդիրը, այսինքն ամուր ձեռքը, ամուր պահելն է, կայացնել այն, օգտագործելը։ Եթե չեն կարողանում, ապա տիեզերական ամբողջի ամուր ձեռքը մեկ է իր գործն անում է, բայց արդեն առանց մարդու։ Բնականաբար դրանից բխող մնացած հետևանքներով։ Վիրուսները իրար հետ շփվելու համար օգտվում են մարդկանցից։ Մարդը պիտի վերարժևորի իրեն ու վիրուսներին իր մեջ տրանսֆորմացնելով ապահովի ընթացքը։ Եթե ոչ, ապա մարդն է դառնում վիրուս, կամ ինչպես նշեցի, ցանկացած այլ բան։ Այսինքն, եթե մարդը չի վերարժևորում իր մեջի վիրուսը, ինքը դառնում է վիրուս, չի վերարժևորում իր մեջ մնացած այլ հասկացողությունները, աստված, սատանա, ռեշտակ, ռեպտիլոիդ, ապա նա ինքն է դառնում տվյալ էությունը։ Ու արդեն մարդը չի կայանում, այլ մարդը հանդես է գալի որպես ընդամենը շոր տվյալ արարածների համար իրենց գործը արդեն առաջ տանելու գործում։ Փախնելով վիրուսից, այսինքն ինքդ քեզնից, կամ պատերազմելով նրա դեմ, ոչ մի բանի չես հասնի։ Մարդը պետք է արթնացնի, կայունացնի իր մեջ մարդուն, իր ամբողջով հանդերձ, ապա զարգացնի մարդուն։ Նայենք մեր ձեռքին, երկու ձեռք, 10 մատ, ինչքան հզորություն ունենք մեզ տրված։ Ամբողջի բոլոր ուժերը մինչ այժմ եղող սպառել են իրենց։ Սպառել չի նշանակում, որ նրանք թույլ են։ Սպառել նշանակում է նրանք իրենց զարգացման նոր ճանապարհ գնալու ընթացք չունեն։ Նրանք կան այն, ինչ որ կան արդեն իրենց գերհզորության մեջ։ Մարդը արարչի կողմից արարված, կրելով իր մեջ արարչին ու ողջ ամբողջը, իր գործընթացը պետք է կատարի, այսինքն արթնացնի ու կայունացնի մարդուն։ Բոլոր արարածներին ներդաշնակելով, բոլոր արարածներին իրար հետ կապելով, ամեն մեկին իր իսկ տվյալ պահի գործի սկզբունքից ելնելով, օգտագործելով։ Յուրաշկաների ուժը դա բոլոր արարածների գիտակցության ընկալման մակարդակն է։ Նրանք տեսքով նման են թիթեռի, պլազմատիկ, սպիտակ, հեղեղուկ վիճակով, բայց սա արդեն ուրիշ պատմություն է, որի մասին կհախոսենք հաջորդ անգամ։ Ընդամենը պետք է ընկալել, ինչ 5 մատների մասին էր խոսքը։ Ընկալենք սկզբունքը ու ցանկացած բան անելուց, ցանկացած ցանկություն ուզելուց, ֆիքսենք, որ ինքներս ենք հենց ուզում այդ 5-ը, ու որից հետո ավելացնենք նոր մեր ցանկությունը։
Այդ դեպքում մենք կլինենք տիեզերական ալիքի հետ ձեռք ձեռքի տված։ Ողջ վայելենք կյանքը։ Առայժմ շնորհակալություն։